Շնորհակալություն հետաքրքիր զեկույցի համար։ Ընդհանրապես Արցախյան առաջին ազատամարտին հաջորդող 30 տարիները ակնհայտորեն այդ գոնե Արցախի տարածաշրջանում հայկական պատմամշակութային ժառանգության ուսումնասիրման հետազոտման տեսանկյունից վերելքի շրջան կարող ենք համարել, եւ այսօր մեր գործողությունները պետք է միտված լինեն այդ ուսումնասիրությունները տարբեր թիրախային հանրույթներին ներկայացնելուն։ Եվ ընդհանրապես անդրադառնալով հայկական պատմամշակութային ժառանգության ուսումնասիրման պահպանության խնդիրներին, պետք է առանձնահատկությունը կանոնը նաև աշխարհագրական սփռվածության մեջ, եւ մեր առաջնահերթություններից է այդ ժառանգության պահպանությունը Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս։ Եվ այս տեսանկյունից ակնհայտորեն կան նվիրյալ հետազոտողներ, ովքեր իրենց կյանքը ամբողջովին նվիրել են այդ ժառանգության պահպանության, ուսումնասիրության, հանրային ներկայացման խնդիրներին, եւ 2020 թվականը կորստաբեր էր ոչ միայն ժառանգության, համավարակի, այլ նաեւ մեր մարդկային լավագույն ներուժի կորստի առումով, եւ խոսքս իհարկե անշուշտ ուղված է Սամվել Կարապետյանին, ով մեծ ժառանգություն է ինքը թողել մեր պատմամշակութային ժառանգության ուսումնասիրման շուրջ եւ հայկական ճարտարապետություն ուսումնասիրող հիմնադրամի շրջանակում ահռելի գործունեություն է ծավալել տասնամյակների ընթացքում։ Եվ խոսքը սիրով փոխանցում եմ Ռաֆիկ Հորթոշյանին, խնդրեմ։ Նախևառաջ շնորհակալություն եմ հայտնում ստեղծված հասարակի համար։ Ես իմ ինձ հատկացված 10 րոպեների ընթացքում կհիշատակեմ ուսուցչի Սամվել Կարապետյանին, ով իր մասնագիտական ողջ կյանքը նվիրեց հայկական վտանգված հուշարձանների ուսումնասիրմանը, հատկապես Արցախում։ Նա 17 տարեկան էր, երբ ուսապարկի մեջ դնելով Մակար Պարխուտարյանցի Արցախ աշխատությունը 1978 թվականին սկսում է իր առաջին ճամփորդությունը դեպի Արցախ աշխարհ։ Մի ճամփորդության ժամանակ, երբ սովետական Ադրբեջանի հայկական գյուղերից մեկի նախագահի ներկայանալով խնդրում է ուղեկցողի հետ գնալ գյուղից դուրս գտնվող եկեղեցին նկարելու, նախագահը դարագից մի թուղթ հանելով տալիս է հետևյալ պատասխանը. «Այս Բաքվից եկած հրամանում գրված է, որ եթե մեկը փորձի լուսանկարել հուշարձաններ, անմիջապես պետք է նրան հանձնել միլիցիայի բաժանմունք. Զգուշ եղիր, մյուս գյուղերում ոչ բոլոր նախագահները ինձ նման կվարվեն»։ Սակայն դեպքը ոչ թե վտանգացնում է նրան, այլ հակառակը վերածվում է դրդիչ ուժի, և այդ րոպեից սկսած արդեն իսկ վստահ հապար գիտակցում է, որ ճիշտ ուղու վրա է, և ամեն գնով պիտի կատարի իր առաքելությունը, հայկական հուշարձանների ուսումնասիրության գործը։ 1978-1988 թվականների ընթացքում Սամվելը սովետական Ադրբեջանի տարածքում կատարում է 40 ճամփորդություն՝ Արցախ, Հյուսային Արցախ և Ունաղվանք։ Համարյա ամեն ճամփորդության ժամանակ օրերով, երբեմն շաբաթներով, հյուրընկալվելով եղբայրական սովետական Ադրբեջանի ազգային անվտանգության նկուղներում։ Մեջբերեմ նրա խոսքերը. «Ադրբեջանում պագի այնպիսի ծառայություն չկար, որտեղ ես ներկայացված չլինեի. Միլիցիա չկար, որտեղ տարված չլինեի. Շաբաթներով պագի բանդախցերում եմ մնացել. Այդ երկրում լուսանկարչական սարքից սարսափում էին. Հրազեն տեսնելիս այնքան չէին վախենա, ինչքան վախենում էին լուսանկարչական սարքից. Անգադրում կամքով և նվիրվածությամբ Բուն Աղվանքում
1984-1987 թվականների ընթացքում լուսանկարում եմ մոտ 2000 կադր, չափագրում ավելի քան 60 ճարտարական ֆոտո եւ պավերագրում հազարավոր հուշարձաններ։ Հյուսիսային Արցախում, այդ թվում Բռնազավթված Շահումյանի շրջանում 1980-1989 թվականներին ընթացքում լուսանկարում է մոտ 5000 կադր եւ չափագրում մոտ 80 հուշարձան։ Այդպիսով կարողանում քոնե թղթի վրա փրկել Ադրբեջանի պետական ամենաբարձր մակարդակով շարունակաբար ոչնչացվող նախյաց հիշատակները։ Արցախի Հանրապետության տարածքում 1978-2018 թվականների ընթացքում հսկայական աշխատանքներ է իրականացրել Արցախի բոլոր շրջաններում, ուսումնասիրում ոչ միայն գյուղերում կամ դրանց հանդամասերում գտնվող, այլև բնակավայրերից հեռու խորը անտառներում պահպանված և երբևէ չուսումնասիրված հուշարձանները, լուսանկարում մոտ 24,000 կադր և չափագրում ավելի քան 200 հուշարձան։ Նա առաջին հետազոտողն է բազմաթիվ գյուղերի, գյուղատեղիների և հանդամասերի, առաջին լուսանկարիչն է չափագրողը, հայտնաբերողն ու տեղորոշողը անթիվ հուշարձանների, առաջին ընթերցողն ու հրատարակիչը հազարավոր վիմագրերի, անձնուրաց աշխատանքի շնորհիվ ամբարած վիթխարինյութի ցավոք ընդամենը մի մասը հասցրեց մշակել և հրատարակել։ Նրանք հատկապես Արցախին ուղված բազմաթիվ են, բայց կարող եմ հիշել հայ մշակույթի հուշարձանները խորհրդային Ադրբեջանին բռնազգացված շրջաններում, Հյուսիսային Արցախը և լուսանկարում տարբեր հրատարակություններ։ Վերջինը Մրավականքը, որի էջերում արգա է բռնազավթված Շահումյանի շրջանի 246 հուշարձանի, իսկ Քարավաճարի շրջանից 360 հուշարձանի տեղեկություններ։ Սա Մրավական քատորի քարտեզն է, որտեղ երևում են բոլոր հուշարձանները, որոնք արգա են հենց հատորի մեջ, և պատմական տեղեկություններով, և այլ արխիվային տեղեկություններով, և դաշտային նյութով։ Քաղաքական կարևորություն ունի Ադրբեջանը քաղաքակրթությունից դուրս աշխատությունը, որտեղ բաստակրված են Ադրբեջանի կողմից ոչնչացված հայկական բազմաթիվ կառույցներ, անհետացած գերեզմանոցներ, միջտատարյան խաչքարեր և հայուրավոր վիմագրեր։ Սա այդ գրքի կազմն է, և մի քանի օրինակներ գրքից, որ մշակութային ԵՂՄ, որը սկսել է և խորհրդային Ադրբեջանի ժամանակահատվածում, նաև շարունակվել է հենց պատերազմի օրերին, սա 1989-ի լուսարգարը Սուփրիպսիմե մատուրից, Շուշիի շրջան Մեջշեն գյուղի Պարին Բիժ վանքի, 1989-ին դերևս կանգուն լուսանկարել է Սամվելը, ընդամենը մի քանի տարի հետո, ազատագրումից հետո արդեն վանքը, մատուրը հիմնովին ավերված էր։ Հաջորդը Հադրութի շրջանի Հողեր գյուղի Կավարտ վանքն է, և այստեղ նորից տեսնում ենք, որ 1982 թվականին վանքի արձանագրությունը դերևս պահպանված էր, իսկ ընդամեն ազատագրումից հետո 1995 թվին տեսնում ենք արդեն պատերազմի ժամանակ արձանագրությունը վերացրել էին, հիմա արդեն երևի ամբողջ վանքը հիմնովին ավերելու հերթն է եկել։ Ուներ նաև բազմաթիվ ծրագրեր, որոնցից էր Արցախի մանրադեղանունները, նա Արցախում զուգահեռաբար տեղաբնակներից հավաքել էր ավելի քան 6,000 մանրատեղանուն, 2,000-ը Հյուսիսային Արցախից, որոշները հիշվում են նաև միջնադարյան վիմագրերում։ Սա մենք շուտով 2003-ից այս հատորը, հսկայածավալ հատորը, որտեղ կա ավելի քան 6,000 մանրատեղանուն, պարզ է, որ մանրատեղանունները շատ արագ են մոռացվում, և երբ որ բնիկները տեղում չեն,
եւ տեղահանվում են, ինչպես եղել է Արցախ, հյուսային Արցախում եւ հիմա էլ Հադրութում, շատ արագ մոռացվում են այդ մանրադեղանունները, եթե մեծ տեղանունները, գյուղերը եւ այն հիշվում են, մանրադեղանունները շատ արագ են վերանում եւ սա մի հիանալի աշխատանք է, որ ամբողջ այդ մանրադեղանունները անցած 20 տարիների ընթացքում հավաքել է գիրքը, ճիշտ ասած 2003-ից պատրաստ է, եւ որովհետեւ հսկայածավալ գիրք է, դժվար է հովանավոր գտնել, բայց այժմ մենք դա ունենք եւ շուտով մի ամսվա ընթացքում գիրքը կհրատարակվի եւ կկատարենք Սամվելի երեզակներից մեկը։ Երազում եմ նաեւ իրականություն դարձնել Արցախի 12 հատորյակը, որի դաշտային եւ գրադարանարխիվային աշխատանքների հիմնական հատվածը կատարել էր։ Սա էլ տեսնում եք կազմերն էր այն ծրագրի, որը փոփակում էր իրականություն դառնա, այս նյութի դաշտային աշխատանքը իր մասով ավարտել էր, գրադարանարխիվային գործերը հիմնականում կատարվել էին եւ պարզապես մնում էր շարաֆրանքի մույս 50%-ը։ Հույսով ենք, որ սա էլ մենք կարողանանք իրականություն դարձնել։ Բարեբախտաբար Սամվելը մեծ կարևորություն էր տվել գործի շարունակականությանը, դասակարգմանը եւ թվային տեխնոլոգիաների օգտագործմանը։ Այս ամենի շնորհիվ մենք այսօր ունենք տարատեսակ նյութեր պարունակող հսկայական արխիվ։ Իսկ թվային տեխնոլոգիաների շնորհիվ մեկ հպումով կարելի է գտնել ցանկացած տեղեկություն լուսանկարների, վիդեոների կամ գրավոր նյութերի բազաներից։ Կամ մի օրինակ, տեսնում եք, սա մեր լուսանկարների բազան է, որտեղ կա ավելի քան 600,000 լուսանկար աշխարհի տարբեր մասերի հայկական հուշարձաններից, հիմնականում մեծ հայկի տարածքում, եւ այստեղ դուք որոնման համակարգով հնարավոր է գտնել գյուղի անունով կամ տեսակի, հուշարձանի տեսակի կամ շրջանի կամ որևէ մի հետազոտողի մտքից ինչ կանցնի, այստեղ այս բազայում հավաքված է, եւ այս 600,000 լուսանկարից դուք հնարավորություն ունեք միանգամից գտնել այն, ինչ որ ձեզ պետք է։ Օրինակ այս բազայի օգնությամբ մի օրինակ ցույց տամ։ Մի քանի ամիս առաջ Ադրբեջանի մշակույթի նախարար Անար Քարիմովը Թվիթյան հրապարակում էր արել, որտեղ ներկայացրել էր Աղդամի Տիգրանագերդի Շահբուլախ բերդը, աշտարակներից մեկը իբր, եւ այնտեղ ցույց էր տվել օղակներով, որ նախկինում խաչքար չի եղել բերդի աշտարակի վրա, եւ հետակայում հայերը ազատագրումից հետո, այսինքն տեղադրել են երևի Տիգրանագերդի պեղումների ռեկավարության կողմից, տեղադրել են խաչքարը, որ այդ պատմական թուրքական բերդը վերածեն հայկականացնեն։ Եվ սա լուրջ տարբեր գիտնականներ իսվել էին, խորհրդարանի անդամներն էին Ադրբեջանին կիսվել, սա ուղղած էր Ադրբեջանում գտնվող բոլոր դեսպանատներում, եւ երևի 100,000-200,000 դիդում էր ունեցել միայն Արդեգրում, չհաշված Թուրքիայում եւ Ադրբեջանում։ Ուրեմն այս լուսանկարների անշուշտ պարոն Պետրասյանին առաջինը հարցրեցին, որ իրական ինչ որ միտեղ կա այս աշտարակը, հերքումից հետո սկսան բրբտել մեր բազան, եւ այդ նույն որոնման համագարկի շնորհիվ, նաեւ կատարված Վաղեմի աշխատանքի շնորհիվ, մենք գտանք, որ այս աշտարակը ոչ թե գտնվում է Շահբուլաում, այլ սա Ախլցխայի, Վրաստանի Ախլցխայի բերդի աշտարակն է, իսկ խաչքարը 1980-ական թվականներին Սամվելը նկարել է տեղում, հետագայում բերդի նորոգման ժամանակ վրացները տեղահանել են եւ վերացրել, եւ այս փաստը անշուշտ տարածեցինք, այս փաստը մեր հնարավորությունների սահմաններում, բայց սա մի օրինակ է, որ երբ որ մենք համակարգում ենք մեր եղած նյութերը եւ բազայավորում ենք եւ նաեւ շարունակականությունն ենք ապահովում, շատ հեշտ է լինում այսպիսի ոչ քաղաքագիրտ եւ կամ կեղծարար հարևանների հետ մի կերպ ապրել։
չոք ուսանկար մի քիչ Սամվել որպես վերջապան մեջբերեմ Սամվելի խոսքը մեր գրասենյակը զինագործարան է մենք արգեր ենք արդացում քարոշչական եւ դիվանագիտական պատերազմի համար ընտանոթները պետության ձերքին են որոնք այդ արգերը պետք է կրակեն ես դիվանագիտական այս պատերազմում մենք պատրաստ ենք մեր 50 տարվա հարուստ թեմարանով օժանդակել մեր պետությանը Շնորհակալություն Ռաֆիկ, կարծում եմ Սամվել Կարապետյանի կյանքը եւ գործունեությունը պետք է դասագրքային եւ ոգեվորող օրինակ դառնա հատկապես մեր երիտասարդ ծերունդի համար եւ ձեր ծեկուցի մեջ օգտագործեցիք մի շատ կարեւոր բառ առաքելություն եւ այսօր կարծում եմ յուրաքանչյուր հայի համար հենց պետք է առաքելություն դառնա մեր պատմամշակութային ժառանգության պահպանումը